Այսօր Երևանի մանկական զբոսայգում տեղի ունեցավ 2008 թվականի մարտի 1-ի զոհերին նվիրված հուշարձանի բացման արարողությունը։ Միջոցառմանը ներկա էին հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահագն Խաչատուրյանը, Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը, փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, սահմանադրական դատարանի դատավորներ Վահե Գրիգորյանն ու Սեդա Սաֆարյանը։ Միջոցառմանը ներկա էին նաև մարտի 1-ի 10 զոհերի հարազատները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ելույթում նշեց, որ թեև սկում են մարտի 1-ի համար, սակայն մարտի 1-ը բնավ սկոր չէ, այն եղբայրների պայքարի, ժողովրդավարության պակասի, դեմոկրատիան դեֆորմացնելու օր է։ Վարչապետ Փաշինյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, սակայն մեղավորները պատժված չեն։ Այո, իհարկե մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները դեռևս պատժված չեն։ Ինչու, պարոն Փաշինյան։ Ամենատարբեր պատճառներով, այդ թվում ձեզ հայտնի իրավական մի շարք որոշումներով, բայց նաև ձեզ ասեմ, որ այն, որ միջև հիմա մարտի 1-ի մարդասպանները հայտնաբերված չեն, դա չի նշանակում, որ այդպես չի լինի։ Ընդհանրապես լինում են այդպիսի դեպքեր, մանավանդ գիտեք, ամենամեծ խնդիրը հետևյալն է, կամ մեծ խնդիրներից մեկը, որ նաև քրեական գործի վարույթներով հիմնավորվել ապացուցվել է, որ նախաքննությունը 2008 թվականի մարտի 1-ից անմիջապես հետո ոչ միայն ամբողջ ջանքերը չի գործադրել, որպեսզի տեղի ունեցած հանցագործությունը բացահայտվի, այլև բոլոր հնարավոր ջանքերը գործադրվել են, որպեսզի բացահայտումը կամ դժվար լինի, կամ անհնար դառնա։ Ես ձեզ մի դրվագ հիշեցնեմ միայն, որ օրինակ այստեղից հավաքված պարկուչները հետագայում քրեական գործի շրջանակներում փոխվել են։ Թե ինչու գործը չի բացահայտվում, ինչն է խանգարում ենթարկել մեղավորներին պատասխանատվության, վարչապետն այդ մասին չխոսեց։ 2008-ի մարտի 1-ի զոհված Գոր Քլոյանի հայրն էլ, Սարգիս Քլոյանը, հրապարակի հետ զրույցում նշեց, որ նախկինում գործը չի բացահայտվել, քանի որ սահմանադրական դատարանի դատավորները Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի դատավորներն են եղել, սակայն այժմ փոխվել է իրավապահ համակարգը, փոխվել է գլխավոր դատախազը, և ինքը վստահ է, որ գործն անպայման բացահայտվելու է։ Ես կարող եմ ասել մի բան, այդ ժամանակ սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի դատավորներն էին, ասեմ ավելին, քննիչները, դատավորները բոլորը հներն էին, չէին ուզում բացահայտին։ Անգամ 2 տարի Ռոբերտ Քոչյանը նստավ վարտում, սահմանադրական դատարան 300 կետմետ հոդվածը ճանաչեց հակասահմանադրական, բայց հակասահմանադրական չէր իրականությունը, դրա համար տեղում դոփում էր։ Մենք գիտենք ինչ ա կատարվել, ես որպես ցույցի մասնակից ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ ասել եմ, ամեն ինչ գրել են, բայց չենք կարող բացահայտենք։ Հիմա եկերան նոր դատախազ, սայլը տեղից արդեն շարժվելա, և շատ վստահ ենք, որ նոր դատախազը ամեն ինչ անելա։